Տրանսֆերներն այդպես են ասում։ Ազգային անվտանգության ծառայության պետ Արթուր Վանեցյանն այսօր ազատության հարցին պատասխան ոչ հաստատեց եւ ոչ էլ հերքեց, թե արդյոք 1999-ի հոկտեմբերի 27-ի գործով ցմահ ազատազրկման դատապարտված Նաիրի Հունանյանը ԱԱՑ գործակալ է թե ոչ։ Հիշեցնենք, օրեր առաջ Պաշտպանության նախկին փոխնախարար Վահան Շիրխանյանը բացնամակ էր գրել ուղված երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, որտեղ նշել էր, թե հոկտեմբերի 27-ից հետո իրեն, Գագիկ Ջահանգիրյանին և Ռոբերտ Քոչարյանին ԱԱՑ նախկին տնօրեն Գորիկ Հակոբյանը ներկայացրել է մի թղթապանակ ԱԱՑ գործակալ Նաիրի Հունանյանի մասին, սակայն հետագայում այդ թղթապանակը անհետացել է։ Միգուցե հայտնես, թե ով հրահանգեց ոչնչացնել այդ գործը, որը մենք 4 զույգ աչքերով տեսանք Կարեն Դեմիրճյանի աշխատասենյակի սեղանին, Ռոբերտ Քոչարյանին հերակա հարցրել էր Վահան Շիրխանյանը։ Դուք ունեք տեղեկություններ Նաիրի Հունանյանի որպես ազգային անվտանգության ծառայության գործակալ լինելու վերաբերյալ, ինչի մասին հայտարարեց Վահան Շիրխանյանը։ Ճիշտ ասած, ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, այո, տեղեկություններ ունեմ, բայց ես ոչ կասեմ, ոչ կհաստատեմ պարոն Շիրխանյանի խոսքերը, ոչ կհերքեմ։ Քննությունը վարող, գործը վարող մարմին կա, հատուկ քննչական ծառայությունն է, բոլոր հարցերով խնդրում եմ դիմեք հատուկ քննչական ծառայությանը։ Այսինքն դուք նույնպես իմացել եք, որ նա գործակալ է եղել։ Նա, ես ձեզ էլի եմ ասում, ես ոչ հերքում եմ, ոչ հաստատում եմ այդ ասածը։ Գործը քննվում է հատուկ քննչական ծառայությունում, հատուկ քննչական ծառայությունը, երբ անհրաժեշտություն կլինի, այդ հարցին կպատասխանի։ Ես մեկ անգամ եւս շեշտում եմ, որ ոչ հերքում եմ, ոչ հաստատում եմ այդ ասվածը։ Իդեպ Վահան Շիրխանյանն իր նամակում նաև պնդում է, որ Ռոբերտ Քոչարյանը հոկտեմբերի 27-ի վճռագործության օրը ուշացումով է խորհրդարան գնացել, քանի որ մեջբերում է։ Սպասում է իր կատարվածի արձագանքին, հուսալով, որ ժողովուրդը ոչրագործին կհերոսացնի, սպասում է իր գործողության շարունակությանը նոր ուժերի ներգրավումով, հույս ունե իր, որ Վազգենի թիմը կգրոհի դահլիճի վրա, կոչնչացնի տականքներին և դուք կունենաս թիմը ոչնչացնելու բոլոր հիմքերը, հանդիպումը տականքի հետ ուշացրիր 13 ժամ, որպեսզի նրանք արյունակամ լինեն, և եթե նրանց մեջ լիներ վիրավոր, փրկելու շանս չմնար, նման հաշվարկ կարող է իրանել միայն դու, գրել է Վահան Շիրխանյանը։ Հարցին, թե արդյոք Պաշտպանության նախկին փոխնախարարի նամակում հոկտեմբերի 27-ի հետ կապված նոր հանգամանքներ կան, ԱԱՑ տնօրեն Արթուր Վանեցյանն ասաց, թե գլխավոր դատախազը Շիրխանյանի հայտնի նամակը ուղարկել է ԱԱՑ և ՀԿՑ, կկատարվեն համապատասխան ստուգողական աշխատանքներ, և եթե կլինեն փաստեր, որոնք հիմք կտան վերաբացել հոկտեմբերի 27-ի գործը կամ հարուցել նոր քրեական գործ, ապա դա միանշանակ կարվի։ Եվ եթե կլինի ինչ-որ փաստեր, որոնք հիմք կտան վերաբացել հոկտեմբերի 27-ի գործը կամ հարուցել նոր քրեական գործ, հավաստիացնում եմ, որ կլինի։ Մինչ հատուկ քնչական ծառայությունը կհաստատի կամ կհերքի հոկտեմբերի 27-ի հետ կապված Պաշտպանության նախկին փոխնախարար Վահան Շիրխանյանի հայտարարությունները, նաև ցմահ ազատազրկման դատապարտված Նաիրի Հունանյանի ԱԱՑ գործակալ լինելու փաստի հետ կապված, ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն ազատության այդ զրույցում շեշտում է. Վահան Շիրխանյանի կողմից հրապարակված հարցաշարը իր մեջ պարունակում է շատ կարևոր դրույթներ և լուրջ բացահայտումների հնարավորություն է տալիս։ Մասնարոպես ըստ Անդրանիկ Քոչարյանի իրեն հետաքրքրում է Մեղրիի հարցի հետ կապված Շիրխանյանի հարցադրումները։ Հիշեցնենք, Քոչարյանին ուղված իր նամակում Պաշտպանության նախկին փոխնախարար Վահան Շիրխանյանը Հայաստանի երկրորդ նախագահին մեղադրում է Մեղրին հանձնելու մտադրության մեջ։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ես եղել եմ նաև Մեղրիի պարետը արտակարգ դրության, և շատ լավ գիտեմ, ինչի եմ եղել այդ շրջանի պարետը։ Նույնպես հաստատում եք, որ Մեղրիի տարբերակը պարոն Վանեցյանին նաև ասացի, որ եթե գնա գործընթաց, հա, քննությունը իրականացնելու, այն մարդիկ, որոնք ինչ որ տեղեկատվության կարող են, պարտավոր են նախաքննական մարմին, սկսած ինձանից, ով ուզում է լինի, պետքա ուրեմն այն խնդիրները, որոնք վերաբերում են մեր երկրի ազգային անվտանգությանը, պետք է որոշակի աջակցություն ցուցաբերեն և տրամադրան։ Ես գտնում եմ հարցով առանձին պետք է քննություն, այսինքն այն դրանք շատ հնարավոր է բոլորը մեկը մյուսի հետ փոխկապակցված են։ 27-ի բացահայտում ասելով դուք ինչի նկատում եք, դա մի խնդիր է, որը մեր երկրի է պետք է իմանա այդ հարվածը որտեղից ստացավ, դրա մեջ
կային մեր ազգային ապատանգությանը վերաբերող արտաքին ինչ-որ դրսևորումներ, շրջանակներ։ Համաձայն եք, որ եթե պարզվի, որ Նայիրի Հունանյանը իսկապես ազգային ապատանգության ծառայության գործակալ է եղել, ապա այս տեղեկատվությունը լուրջ կարող է իրավիճակը փոխել հոկտեմբերի 27-ի գործի դրդապատճառների, կազմակերպիչների եւ մնացած բոլոր այն հարցերով, որոնք այսօր դեռ ակտուալ են։ Այդ մասին ամենաիրազեկված անձնավորությունը, ինչպիսին Գագիկ Ջանգիրյանն է, տեղեկացրեց, որ ինքը տեսել է անձնական գործը, եւ այդ մասին խոսել են մարդիկ, որոնք տեղյակ են։ Հիմա ամեն ինչ կախված է պարոն Վանեցյանի ղեկավարած գերատեսչությունը, ինչպիսի գործառույթներով մեր ձեր հարցերի պատասխանին կմոտեցնի։ Ի դեպարտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանն ով շուրջ 6 տարի 2007-ից 13 թվականները ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալի պաշտոնն է զբաղեցրել, ի պատասխան ազատության հարցին այսօր ասաց, թե չի կարող ասել, Նայիրի Հունանյանը ԱԱՀ գործակալ է եղել, թե ոչ։ Ես այդ ժամանակ աշխատանքի մեջ չեմ եղել, ես ընդդեմ չեմ աշխատել եւ տեղյակ չէի կարող լինել։ Ես եղել եմ նախագահի վերահսկողական ծառայությունում, եփենականը ես չէի կարող տեղակնել, այնտեղ ինչ կա։ Դա հաստատվի, դա համակարգի համար, համակարգին մեծ հարված կլինի, ինչ եք կարծում։ Չգիտեմ, ես նույնիսկ պատասխանել, ինչ ասեմ ձեզ, որ ճիշտ լինի սա։ Ես ձեզ ասում, տեղյակ չեմ, չգիտեմ։ Հիշեցնենք, Նայիրի Հունանյանի գլխավորած զինված խումբը 1999-ի հոկտեմբերի 27-ին ներխուժելով խորհրդարան գնդակահարել էր ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանին, վարչապետ Վազգեն Սարգսյանին, խորհրդարանի փոխնախագահներ Յուրի Բաղչյանին և Ռուբեն Միրոյանին, պատգամավորներ Արմենակ Արմենակյանին, Միքայել Քոթանյանին, Հենրիկ Աբրահամյանին և նախարար Լեոնարդ Պետրոսյանին։